Ուշադրություն, Հայերտուն մշակութային կենտրոնի կրթության եւ երիտասարդության կենտրոնը հայտարարում է ֆոտոմրցույթ «Իմ Թբիլիսին» խորագրով։ Մրցույթին կարող են մասնակցել բոլոր ցանկացողներ, ինչպես Վրաստանից, այնպես էլ տարբեր երկրներից։ Մրցաթյանի կազմում են լուսանկարիչներ Յուրի Մեչիտովը եւ Մայա Դեիսադեն։ Մրցույթի պայմաններն են. Լուսանկարները պետք է լինեն հեղինակային, պատկերված Թբիլիսիի տեսարժան վայրեր եւ Թբիլիսիին բնորոշ կերպարներ։ Լուսանկարները ուղարկվելու են Հայերտուն կենտրոնի Հայերտուն շնիկ Armenian Chart.gi էլեկտրոնային փոստ ին, որից հետո դրանք կներբեռնվեն Հայարտան Facebook էջին։ Աշխատանքները ընթանում են հունվարի 10-ից մինչև փետրվարի 28-ը։ Առավելագույն լայք հավաքած եւ օգտատերերի կողմից կիսված աշխատանքները կգնահատի Մրցաթյանը։ Պարտադիր է նշել նկարի անվանումը, հեղինակի անուն, ազգանունը, բնակության վայրը, ինչպես նաեւ էլփոստի հասցեն ու հեռախոսահամարը։